Հաղորդում, որ կօգնի ձեզ գտնել ձեր հարազատ կիսին։ Ձեզ հետ է Սոֆի Դևոյանը և Ջուլետա Ստեփանյանը, ցանկանում են ձեզ բոլորիդ լավ տրամադրություն։ Էլի որ լավ։ Մենք այսօր ունենք հարսիկ, մի գնա, և 3 քեսացու, իսկ ովքեր են, հիմա կիմանաք։ Բարև ձեզ։ Անգելինա, ինչ գեղեցիկ մազեր ունես, քանի տարի է, որ մազերը չես կտրել։ 5 5 և չես կտրելու։ Ոչ։ Ինչու՞, իսկ հավատում ես նրան, որ ասում են ինչ-որ շատ երկար մազը, դա ինչ-որ նեգատիվ բան կա իրա մեջ։ Մազը հիշողություն ունի, պետք է մազը միշտ կտրել, թարմացնել, ոնց ես դրան վերաբերվում։ Ոչ, ճիշտ ասած, կարծում եմ, որ երկար մազը կնոջ համար ամենալավ տարբերակն է, շատ գեղեցիկ է։ Այս քո մազերն են, բնականին որ ասում են շարում է։ Բնական է։ Ռիշտակ։ Անգելինա, ում հետ ես եկել։ Եկել եմ իմ մանկության ընկերոջ Ալբերտի հետ։ Դե ինչ, նայենք էկրանին, հետո կզրուցենք։ Շատ սիրում եմ։ Անգելինա Մովսիսյան 19 տարեկան է, ապագա հոգեբան, կյանքում ամենից ավել գնահատում է ընտանիքը, կինը ըստ Անգելինայի տանսյունն է, հենց կինն է պատասխանատու ընտանիքի ջեր մտնոլորտի համար, և ինքը Անգելինան պատրաստվում է այդպիսի կին լինել իր ամուսնու համար։ Իսկ տրամարդը նրա կարծիքով առաջին հերթին պետք է լինի աշխատասեր, շատ խելացի, ցանկալի և ունենա ժամանակակից մտածելակերպ։ Միայն այդպիսի անհատը կարող է ասել Անգելինային, արի ամուսնանանք, վստահ լինելով, որ կարժանանա դրական պատասխանի։ Ապրես Անգելինա ջան, ճիշտն ասած, ամբողջովին իմ սրտով էր քո կենսագրությունը։ Շնորհակալ եմ։ Նմանապես։ Անգելինա, համաձայն ես նրա հետ, ասում են լավագույն հայելին կնոջ համար, դա տղամարդու աչքերն են։ Այո, հավատում եմ դրան։ Կարծում եմ, որ տղամարդուց շատ բան է կախված։ Կնոջ ամեն ինչը կախված է հենց տղամարդուց առաջին հերթին։ Դե հիմա լսենք Լյուսիային, տեսնենք աստղերը ինչ են ասում, ու հետո կշարունակենք մեր զրույցը։ Անգել հրեշտակ, հրեշտակիկ, դեռ աղջիկ ես, համաստեղությամբ կշարքես, հիմա որպես հոգեբան ապագա պատրաստեղի քո թերությունները լսելու, չնայած դիտավորյալ եմ ասում, գիտես, ուրիշ նշանների չի ասում։ Բայց ինչի՞ միանգամից թերություններ, միա՞ որովհետև հետո թերություններ։ Լավը ես միշտ ասում եմ, լավը երևում է։ Չէ, բայց հետո կասես լավը, որտեղ եթե պատահի, իհարկե լավն է լավը։ Ես դիտմամբ կշերտներին ասում եմ, որտեղ կշերտները բացարձակ չեն սիրում քննադատություն, որ իրենք։ Դու չսիրի, բայց դու կասես։ Ինչպես կասեմ։ Առաջինը, կպչում բնավորություն ունես։ Առաջ հայացքից է, նորմալ է, բայց չես կարող ասես, թե տագ ինչ կա թաքնված, ինչ ձևի աղջիկ է։ Եվ քո մտքի, եւ մարդու, միջևերջ ուզում ես քամես ամեն ինչ իմանաս։ Ինչքան տարիքդ մեծացա, բայց հիմա 19 տարեկանը շատ կարևոր է, 18-19 ճակատագրական տարիքը համարվում բնավորության ձևավորման համար։ Աշխատիր քո վրա։ Սիրում ես ներքին, պետք է պահպանես ներքին ներդաշնակությունը, դա գարմոնիան է, որ ագրեսիվ չլինես, որտեղ քո հակառակը խոյնա ու ինքը տալիս է ագրեսիվություն։ Եսը պահպանելու համար ինքդ քո հետ անդադ պայքարներ ես ունենալու, գեղեցիկը սիրող մարդ ես եւ հռով կա, բայց կշերքի ինքը բարի է, հավասարակշռված է, արդարություն սիրող, այդ ամենը դուք պահանջում եք։ Իսկ ինչ են խրով կան, որովհետև հենց ձեր եսին կպնում են, քննադատում են, դուք խրովում եք։ Այսքան է դեր կարծես։ Համաձայն եմ ձեզ հետ։ Ես օրինակ համաձայն չեմ քո այդ խրովկանության հետ, որովհետև խրովկանության մեջ շատ չարուժեր կան։ Սիրունա, դա ինձ մայն ձել համապատասխանա, թե մտածելակերպով թե մանալու։ Պատասական ուժեր կան։ Հիմա իսկ քո ընկերդ քեզ պլիտկա չտվեց, պետք է նեղանա։ Հա, ոչ, իհարկե։ Այդ դրա հետ կապած չի, նեղած կոտությունը մի քիչ ավելի շատ բանա գրում իրա մեջ, հատկություններ։ Եվ ես կուզենայի, որ Անգելինա ջան, բացարձակ քեզ հետ կապ չունենար խրովկանությունը, դու կարող ես վերադասյարակես այդ հատկությունը քո մեջ, որտեղ բացարձակ կապ չունի։ Առավել ևս, որ փսիխոլոգ է։ Հա, հետո որ հոգեբան ես, ընդհանրապես դա պիտի մեջիցդ վերանա։ Իսկ հոգեբանները, օրինակ ես գումե, որ քո տարիքի համեմատ դու շատ կազմակերպված, կառուցված աղջիկ ես, հատկապես որ ես կարծացի քո քեսագրությունը, հասկացա, որ դու շատ ընտանիքի համար շատ առողջ մարդ ես լինելու։ Իսկ սիրահարվածություն։ Այո, եղել եմ սիրահարված դպրոցական տարիքում, ունեցել եմ աննկարագրելի մեծ զգացմունք, որը սակայն իր հետքը միջով հիմա թողել է, բայց լիովին չի անցել։ Հանը պատմի, ոնց և ինչու։ Դպրոցական տարիքում այդպես փոքր 8-րդ դասարան
հանդիպեցի շատ գրավեց իր արտակինով։ Էլի ձեր դպրոցում էր սովորում։ Ոչ, ընկերուհուս ծանոթներ ինքը։ Մեծ էր տարիքով ավելի։ 3 տարի ինձանից։ Շատ գեղեցիկ տղա էր, շատ երկար թարթիչներով, կլոր։ Եվ ինքն էլ փոխադարձ կարծես թե սիրեց։ Ինքն էլ սիրահարվեց, հա։ Ինչքան հանդիպեցիք։ Հանդիպեցինք 1 տարի։ Իսկ բացի թարթիչներից էլ ի՞նչ էր դուր գալի։ Հիմնականում դե արտակինը փոքր ժամանակ ավելի ուշադրություն էի դարձնում արտակինին, սակայն մեծացա, հասկացա, որ դա բոլորովին առաջնային չէ, երկրորդական, նույնիսկ երրորդականը։ Հետո Անգելինա ջան, պատմի, հա, այսպես ասում եմ, դու ինքդ պատմես, ի՞նչ եղավ ձեր մեջ, ինչու ձեր սերը ընդհատվեց, ինչը քեզ դուր չեկավ ձեր հարաբերություններում։ Միգուցե քո մեջ ինչ-որ բան իրեն դուր չեկա։ Ինքը շատ խանդոտ էր, ճիշտն ասած։ Ամեն դեր պատճառը։ Այո, ամեն թեթև բանից կարող էր խանդի տեսարաներ սարքել, որ ինձ բոլորովին դուր չէր գալիս։ Բայց դի դասակում այդ ի՞նչն էր, ինչի էր խանդում։ Հատկապես որ քեզանից բավականին էլ հասուն տղա է եղել։ Ի՞նչն էր խանդում, ի՞նչ էր անում, որ խանդում էր։ Չգիտեմ, ինչ որ հակուստների հետ կապված, բայց իմ կարծիքով բոլորովին անհիմն։ Իսկ դու չէիր փորձում իրան բացատրել շատ նուրբ, вот как психолог может объяснить и довести до напротив. Դե փորձում էի, բայց ինչպես գիտեք, մեր հայ տղաները չափից դուրս պահպանողական, կոմպլեքսավորված, երկկողմանի սիրո մեջ հանդ հասկացողությունը բացարձակապես ինձ չի հավատացնում, որ դա։ Անգելինա, եւ դու իրան ուղակի ասացիր, որ ես քեզանից հոգնել եմ, էլ չեմ ուզում։ Այո, ամեն ինչ համարյա թե հենց այդպես եղավ։ Իսկ նա ինչ ասեց, ինչ պատասխանեց քեզ։ Նա նույնպես կարծես թե ինձ հետ համաձայն էր, սեր է կարծես թե բոլորին։ Ասեց, ես սենց խանդում եմ, ես չեմ կարող փոխվեմ, ես էսպիսի մարդ եմ, հա։ Այո, մոտավորապես։ Բայց բաժանվել։ Դառավեր եւս, եթե այդքան խանդոտ տղա եղի, կան հեշտ չէր կարող ինքը բաժանվել, եթե սիրել է։ Միշտ վախենում ենք կորցնեն դրամարը։ Իսկ ինչու է վախենում, ուրեմն ինչո՞ պակասավոր բան կա, պրոբլեմ ունի։ Բոլոր դեպքերում խանդող մարդը պրոբլեմ ունի, եկեք հավատացեք։ Միգուցե դուք իրար չեք սիրում լիովին։ Ես իրան ճիշտ ասած լիովին սիրում եի, վստահ եմ դրանում, բայց ինքը լիովին թե ոչ, դա արդեն չեմ կարող ասել։ Իր ասելով սիրում էր։ Իսկ հիմա ինչ իդեալ կուզեիր կողքը տեսնեիր, այ ինչ ո՞նց ես պատկերացնում ապագա քո ընտանիքը։ Вот эту идиллию, ну-ка расскажи нам семейную, как ты представляешь? Իմ ապագա ընտանիքը պատկերացնում եմ շատ մեծ սիրով, հարգանքով փոխադարձ։ Ամուսնու պատկերացնում եմ չափից դուրս աշխատասեր, նվիրված ընտանիքին, ինչպես նաև սիրող, շատ սիրող, երեխաներ շատ սիրող։ Իսկ դու ինչ կանես դրա համար։ Ես ամեն ինչ կանեմ։ Անգելինա ջան, այդ մեծ սիրո եւ հավատարմության մեջ ամենակարևորը այլևս երկու ամուսի զուգերի մեջ ի՞նչն է լի կարևոր։ Ամենակարևորը սիրո եւ հավատարմության հետ միասին։ Հարգանքը երևի փոխադարձ։ Եթե կա հավատարմություն ու սեր, հարգանքը կա։ Ինչն է, որ ավելի պիտի կապի ձեզ սիրո եւ հավատարմությունը, հավատարմության կողքին։ Ջերմությունը, ջերմությունը, տակ, հասկացողությունը, ջերմությունը դրա հետ։ Այդ սեր կա, որ գիտես, ես տեսել եմ ընտանիքներ, որ շատ սիրով ընտանիք են, բայց եւ զգում եմ, որ իրար սիրում են, բայց այդ սառնությունը ինձ զարմացնում է։ Ասում է, սերը եթե չի վերածնվում ամեն օր, նա ամեն օր մահանում է։ Խելացի կնիկ, ասում եմ։ Չէ, իսկապես, դե ամեն օր ծնվի։ Ես ուզում եմ իմանամ քո հայացքը ինչ է ասում։ Ինչ որ իրոնիակ է, գիտես, ինչ որ կեղծիքի, չհավատալու, չլսելու, մեկ էլ ինձ միած ժեստ է գալիս մոտը։ Բոլոր խո ես էլ եմ այդ հարցերը ուզում տալ։ Ես էլ եմ այդ ձևի, որտեվ ես էլ ինչ որ բան հենց իմ դուրս չի գալ, անկախ ինձանից միմիկա է առաջանում ու լռում ենք։ Մենք միշտ լռի ես էլ եմ։ Հələ մի հատ բաց եք գաղտնի դի ինչ։ Հիմա նախնիկ չկա, ընդունում շատ լսում եք։ Այդ քո ձևն է հայացքի։ Հա, հա, հայացքը այդ կա, բայց ինքը իր մեջ գիտի ինչի ատեն։ Դու քո մեջ գիտի եղել ես։ Շատ սիրուն տղա է։ Ոչ մեկին երբեք չես սիրել, ոչ մեկին։ Ինձ մի մանկական ա եղել։ Անգելինա, ես կարծում եմ եկել է ժամանակը, որ մենք հրավիրենք տաղավար մեր առաջի փեսացուին, Գորին։ Այսօր երկու հատ Գոր ունենք փեսացու։ Կտարբերես նշի մոտ։ Եվ մի հատ Գարիկ։ Դե հիմա գնա Գորին դիմավորի։ Անժելա, ուրախ եմ։ Մի կաշկանդվեք, մի հատ իրար ձեր տվեք, մի հատ բարևեք։
Էլին ձերը բռնեցին։ Դուք ում հետ եք եկի այսօր։ Ես իմ ընկերոջ։ Աննունը Գորջան, արի դիտենք տեսանյութը քո մասին, հետո խոսենք։ Հետո փող կուզեմ։ Գոր Ղալաչյան 21 տարեկան է, երազում է դերասան դառնալ, շուտ է սիրահարվում և շատ շուտ էլ հիասթափվում։ Ամենալուրջ զգացմունքը վերապրել է 20 տարեկանում, երբ առաջին հայացքից սիրահարվել է խնջույքի ժամանակ պատահած մի աղջիկա, սակայն 4 ամիս ընկերություն անելուց հետո ստիպված բաժանվել է նրանից, քանի որ աղջիկը ընտանյոք հանդերձ ընդմիշտ հեռացել է Հայաստանից։ Այսօր Գորը ուզում է հանդիպել այնպիսի աղջիկա, որ կկարողանա լավ մայր լինել իր ապագա երեխաների համար, լավ ընտանիքի դուստր կլինի և իհարկե կսիրի իրեն։ Գորջան, մի հատ պատմի քո սիրո պատմությունը, ո՞նց է սիրահարվել, սիրում ես այդ աղջկան, որը լքեց Հայաստանը և գնաց, և ինչու գնաց, ո՞նց թողեց իր սենց պահիր չթողներ գնաց։ Ոչ, ես իրան չեմ ստիպել, ես իրան ասեցի, եթե սիրում ես մնա, եթե չէ, ես չէի կարող հետ պահել։ Ինքը ծնողների հետ բայց գնաց, չէ, ինքը չէր կարող ծնողներին թողներ, կարելի է հասկանալ։ Իսկ քո կենսագրության մեջ կար, որ դու շատ շուտ սիրահարվում ես, այդպես է։ Այո, առաջինը։ Մենակ շուտ չի սիրահարվում, ես շուտ ու շատ շատ։ Հրապուրվում ես աղջիկներով, հա։ Ինչ դա քեզ դուր գալիս աղջիկների մեջ այդքան շուտ։ Բառը անունը որ աղջիկա։ Թե տեսքը։ Աշխուժությունը, ծիծաղը, պիտը, տխրությունը, ինչ նա դու կարիս, ամեն ինչ է։ Աշխուժությունը։ Ունակ դու սիրում ես ավելի աշխուժ աղջիկ, թե համեզ խելոք աղջիկ։ Համեզ խելոք աղջիկ։ Դու տղաները միշտ այս ընթացքում նայում են, չէ, որ շրջապատում, հենց որ մի հատ տեսում են Չարաճիճի աշխուժ աղջիկ, ասում են, ինչ լավն ասա։ Անկախ իրանցից դրան է։ Չափից շատ է։ Բայց ուրախ է, էլի, մա երկու բառում ապացուցի։ Չէ, աշխուժությունը կարող է շատ էլ բանա, բնավորություն է, ես ոչ չեմ ասում անպայման ինչ-որ բան։ Լսենք մեր աստղերը ինչ են ասում, հա։ Լսենք։ Համաստեղությամբ կշերք ես, տես տարբեր է, կայ Անգելինան էլ ա կշերք, բայց տարբեր են, բոլորը նույնը չեն լինում, իհարկե սա քեզ վերաբերում, ուղղակի տարիքային բաներ կա, որ համարյա թվականներին բոլորին կարելի է նույն խրատները տալ, բայց կյանքը նույնը չի լինում։ Նախ առաջին աշխատի քո կարծիքին մնա, միշտ երբեք մի փոխվի, որտեղ շատ ուժեղ մոլորակ ունես մարսը կարիճի համաստեղությամբ, որ քեզ բնորոշումը կոնկրետ կշերքը իրենից ինչա ներկայացնում, հավասարակշռվածությունը, ներքին արդարությունը, ազնվությունը և բալանսը, գարմոնիան միշտ պետք է պահվի քեզ մոտ, առաջինը ներքինից, որ արտաքինից դա երևա։ Աղջիկ ընտրության հարցում փոփոխություններ շատ կլինի, որտեղ արագ է սիրահարվում, դա այն մեծ սերը չի, սիրահարվում ես, դա համակրանք է, և աշխատի միշտ հումորներ արա, որ քեզանից չփախնեն ու տպավորություն մնա, քո հումորը մնա տպավորություն այդ աղջիկա մեջ, սա կասեմ դեռ։ Նա ինչ գեղեցիկ աղջիկա այսօր մեր հարցիկը։ Գորջան, մեր նպատակն է, որ դուք իրար հետ մի հատ դիալոգի մեջ մտնեք, խոսակցության զրույցի մեջ մտնեք, ու որպեսի մեր հարցիկը տեսնի, արժանի փեսացու ես իր համար, որ մենք էլ խորհուրդ տանք, որ դու ես, մենք գայթակղ է էլի այդ ղամը։ Պատմես ինքդ քո մասին, ինչ ես սիրում ես կյանքում, քո ներքին աշխարհը մի հատ իմանանք, ինչն է քեզ դուր գալ, ինչ չէ, ինչը չես ների կյանքում, ինչ կներես։ Սուտը չեմ ների։ Իսկ ինչ կարող է քեզ հունից հանի։ Ինքը չգիտի ինչը կարա իրան հունից հանի, ընկեր եք իմանա։ Ամենակարևորը որ հարցրեցիք, դավաճանությունն է, դավաճանից հետո սուրդն է, նմանապես ես չեմ սիրում։ Լենինականից ես։ Գյումրեցի։ Դե ինչ ասեմ, լսող եղնի, իրան հասկտող եղնի։ Դունդունակիս ունակ դավաճանության։ Ոչ։ Բա ինչ եք կարծում, որ դիմացին ընդունակա։ Կարկին, բա էք իրար մի դավաճանեք, ինչ ասեմ։ Անգելինա ջան, հավանում ես իրան։ Հարցում ես։ Լավ տղայա։ Ինչպես ես պատկերացնում, որպես ինչ ձևի ամուսին կլինեիր, օրինակ Անգելինայի համար, ինչին ընդունակ ես, ինչի չէ, ինչին չէ։ Սա լավ ամուսին կլինեի։ Օրինակ աշխատասեր ես։ Այո։ Ենթադրենք մենք չկանք ու Անգելինան ու դու ես, պիտի խոսացնի, սպասելու ես, որ աղջիկը քեզ խոսացնի,
Ենթադրենք, եթե ոչ ոք չկա, մենակ երկուսդ իրար դեմ նստած ենք, ինչպես ես պատկերացնում, աղջիկը քեզ խոսացնի, թե դու։ Իհարկե, ոչ, ես։ Իսկ հնարավոր է, որ աղջիկը խոսացնի։ Այո։ Դե մի հատ գտած, որ աղջիկը քեզ անտած խոսացնի, դու լռես։ Ոչ։ Դե ուրեմն պատկերացնում, մենակ եք եւ խոսացնում ես։ Զրուց եք իրար։ Անգելինա ջան, ամուսնացած եղել ես թե։ Ոչ, իհարկե։ Դե շատ մեծ է, դրա համար այն կետ հարցը տալիս էլի։ 30 քանի տարեկան է հարցում ամուսնացած ես։ Չէ, դա կարելի է։ Կարելի է, չի իմանալ։ Հա ճիշտ է, լավ, ես մոռացել էի, որ մենք ստեղ չկանք։ Չլա, դե մի խորնվես։ Դու հարցրու թող ինքը պատասխանի։ Դու ասես ոչ, ինչ բան կարա իրար։ Ասա, լավ, ի՞նչ եք խոսում, վերջ։ Իսկ քանի տարեկան էիք։ 19։ 19։ Ես էլ 21 տարեկան եմ։ Հաճելի է։ Եվ դրանով ավարտվեց ձեր դիալոգը, ամեն ինչ իմացաք իրար մասին։ Իհարկե, ոչ։ Դե դու խոսար, դու հարցրու։ Դու անկեղծ որ լինես, հարցեր շատ կգա։ Հիմա մի կաշտանդի, դու անկեղծ ես։ Ես սովորում եք։ Այո, սովորում եմ, ապագա հոգեբան եմ։ Դուք ինչով եք զբաղվում։ Ես էլ սովորում եմ դերասան։ Կատակներ արա։ Ոչասի հումոր արա աղջիկներ, կատակ արա։ Բա դերասանի դու կկուլտալով հազիվ խոսաս։ Դերասանից մի հատ ազատություն դու կրկեր։ Դու էլ հոգեբան ես, Անգելինա ջան։ Մի հատ մենք հաստուր որ հոգեբանորեն ճշտում գործադրի։ Որպես փսիխոլոգ կարող ես իրան բացես մի հատ։ Այ ընդհանրենք ինքը եկել է կոմո։ Այ էքսպերիմենտ ենք անում։ Խոսքանչի։ Ինչպեսի մարդ ես բնավորությամբ, քեզ ինչպես կնկարագրես։ Շատ համեստ եմ, աշխատում ես բարի շատ համեստ։ Սիրտդ ամեն մեկի առաջ կարող ես բացել։ Ոչ։ Ինչ որ հատուկ մարդ կան։ Այո։ Իսկ միջև վերջ կարող ես բացել, թե ինչ որ մարդ։ Չէ, միջև վերջ բացեմ, այդ մարդները ինձ լավ ընկերնա։ Նայեմ, ընկերա չէ։ Կարող եմ ընկերա չես այդ կիսվել։ Նվիրվող ես։ Չի փորձել։ Չեմ փորձել։ Պտույս պատասխանում։ Ինչով ես սիրում սփախվել ասած ժամանակ։ Սիրում եմ գիրք կարդալ, շատ։ Ֆինկասոցի բաներ է խոսում արդեն։ Որն է վերջի կարդացածը գիրքը։ Բայց կարդում է, կարդում է։ Կարդացածը գրքերը ասա մի քանի անգամ։ Ճիշտ ասած, կարդացած գրքերից վերջին դասը եղել է նկարիչի մասին, Լեոնարդո դա Վինչի մասին։ Կասեմ նախ ամաչ կոտե առաջին հերթին։ Դե ինքը ասեց առանց։ Համամի դեպքում։ Բարի է։ Ահա։ Բայց նաև սիրտը ինձ թվում է միջավերջ կարող է բացել, եթե ինչ-որ մեկին վստահի, ապա միջավերջ կնվիրվի, դա հաստատ։ Անգելինա, դու կուզես համեստ բարի խելոք, համեստ տղա ունենաս ընկեր կողմում։ Ճիշտ ասած, ես տղա սիրում եմ առաջին հերթին բարի խելացի, համեստություն շատ եմ սիրում ներքին։ Ես գասեի, որ դու կպատասխանես արժանապատվություն ունեցող տղա սուզենամ։ Դա ամենակարևորը։ Դրա մեջ ամեն ինչ կա։ Լավ։ Դուք ո՞նց եք կարծում, համապատասխան զույգեր են։ Համապատասխան։ Իսկ դու ի՞նչ կասես։ Ում ասեմ։ Իրանք համապատասխան զույգեր են։ Դու ի՞նչ ես բալես։ Չէ, ես ասի կարող է իր մասին հետ անգելնա իմ։ Չէ, ո՞նց ես կարծում։ Քանի համապատասխան չեն։ Եվ ինչու՞, կարմրեց, ինչու՞։ Դու լավ իմանալով Անգելինային ես դա ասում։ Այո։ Իրան տենց տղամարդ է չի։ Ահա։ Բայց ինչ զգացիր, որ ինչ տղամարդա որ պետք չի։ Ամաչկոտ։ Հա։ Ընդեղ ինչ կա։ Այդ իմանը պետք է բնավորությունը։ Չէ, բայց կարող էր եւ ելնես բարեր, ինչու՞ չէ։ Օրինակ ես հավատում եմ, եթե դու լներ ընդրոք, ելներ կբարեի։ Դու քիչ ամնում արդեն բարես։ Գորջան։ Այո։ Անակնկալը որ ինչ կեղմի օր պատրաստել ես Անգելինայի համար ներկայացրու։ Կոկտեյլ։ Մարտա ձեռքերով սարկաս կոկտեյլ։ Իսկ հնարավոր չէ՞ պատնոսում մեզ համար էլ բերել մի հատ սենչարեի։ Վերջում։ Իդե վարտիդ։ Քան էլ։ Էն ի՞նչ է տնգված բաժակի մեջ, նրանից օգտվի։ Այդ դնով չի։ Դենքեր դայտիկը դուրս չեկա։ Չհավան է։ Լավ է, չէ՞։ Էսի ծողի չի։ Չէ, չէ, չէ։ Հա, ծուրա, սուրա։ Շնորհակալություն, Գոր, սպասեք, Գորեք։ Սպասեք սենյակում։ Հաղորդման հովանավորն է։ Մայրության և գեղեցկության տոն։